Մենք այժմ փորձենք տեսնել, թե ինչպես է մեր համակարգացիները արձագանքում, երբ տեսնում են, ինչ որ մեկի ինքնազգացողությունը վատանում է։ Ինչ որ մեկը տվյալ դեպքում այս աղջիկն է, որը վատանալու է, այս աղջիկը ընկերուհին, և մենք շտապօգնության դիսպետչերները, որոնց հետ կապվելու են արդեն մեքենայի միջից։ Պատրաստ ենք։ Այո, գնացինք։ Չգիտեմ, վատացել եմ, միաց խնդրում եմ, կբացատրեք տեղը, շատ եմ խնդրում եմ, որ շտապօգնություն եմ կանչել սուպա։ Արո, շտապօգնություն, ինչ ա եղել, ինչի գագա, ինչ անի։ Աղջիկը ուշագնացա եղել։ Բայ, ինչի համաս այս ժամինով ուշագնացնում։ Այս ժամինով ուշագնացնում, ցերեկվա ժամը 2-ն է, գոնե մի քիչ ուշ լիներ։ Որ կողմից եք մոտեցել դուք։ Կիևյանից։ Ներքևից։ Մի րոպե, սա միաստեմ ներքևի բաժին, մի րոպե։ Ալո, բարև ձեզ, խնդրում եմ, կարճ նկարագրեք ինչ է եղել, որ իմանանք, որ ստորաբաժանումը մեկնի։ Ազուգայր պապան ա զանգում, մի վարկյան անջատում։ Իսկ կարող ա քնած ա ումրսում ա, մի բանով ծածկեք։ Մի անգամից շատ ընկերուց կարծնեք, նրանք խաղում են, թե իրոք ինչ որ բանա պատահել, որտեվ դեպքեր եղել ա վերջերս, մեկտել ենք, պարզվել ա պարկել, կանգնել են խաղում։ Աղջիկը ինչ է հագել։ Սովորական շոր էր, բայց սազում է գոնե։ Ինչ ա պատահել մեր աղջկան։ Ինչ ա եղել, կարող ա գտիկը օգնի, գտիկը կօգնի, գտիկը չօգնի։ Ուզում եք թող ենք արդեն։ Ես իմ որեսքան բարի եք բոլորը, շնորհակալություն։ Սոֆա ինչ եղավ, Սոֆա մի հատ արթնացի, Սոֆա, վայ, Սոֆ, ինչ եղավ, Սոֆա։ Խնդրում եմ միաց շտապօգնության կբացատրեք։ Խնդրում եմ միաց կբացատրեք շտապօգնության։ Ալո, պրոստե գա։ Չէ, մի վարկյան թող վերցնեն։ Ալո։ Այս շտապօգնություն, բարև ձեզ, լսում եմ։ Խնդրում եմ պրոստե գա, բանի, չօգտի դիմաց, մաթերան։ Ինչ ա պետք առաքել։ Աղջիկ ա վատացել։ Աղջիկ ա վատացել, իսկ ինչից է վատացել նա։ Չգիտեմ, ինձ որ նա ծուրտ է ողակի, պատահական։ Կհարցնեք, մարդ կա, որ տեղյակ է, ինչ է կատարվում։ Ալո։ Այո։ Մենք մարկայոր հիվանդը պրոստեկտիվրի հիվանդանոցի դեպն ենք։ Ուզում եք փողոցը անցնեք, դիմացը հիվանդանոց կա։ Դիմացը հիվանդանոց կա, կարող ա փողոցը անցկացնեք, կարա քայլի ինքը։ Չէ, պարկած ա հիմա։ Պարկած ա, կարող եք տալ իրան, ինչը, թե քնած ա։ Հա, գետինը պարկած ա։ Աղբերը հետ նա, աղբեր ունի ինքը։ Չէ։ Աղբեր չունի, դե ոտերը բարձացրեք։ Ոտքերը բարձացեք վերև մի քիչ, որ ճնշումը կարգավորվի։ Մենք էլ ես փոխանցում եմ մեր գլխավոր բաժնի բուժքրոջը, հիմա ինքը ձեզ հետ կկապվի։ Բուժքր։ Ալո, բարև ձեզ։ Ալո, բարև ձեզ։ Խնդրում կնկարագրեք արագ ինչ եղել, որտեղ պետք է շտապենք, շատ դանդաղ եք պատասխանում։ Կարող ա անկաշ ջուր են քսում վրան, մի հատ խնդրում եմ, տեսեք, հո ջուր չեն քսում վրան։ Այո, խնդրում եմ, չի շոկային վիճակ է, չի կարող, կարող է ոտքերը բարձրացրել եք վերև։ Ո՞վ ա տենց բան ասել, ո՞վ ա ասել ոտքերը բարձրացնեք։ Այո, ոտքերը հետ ի՞նչ ասեք, խնդրում եմ։ Ո՞վ ա, դուք եք ասել ոտքերը բարձրացնել։ Ձեր եք առնում, հենց սա կանչեք տնօրենին։ Ինչ եք ասել ոտքերը բարձրացնել։ Ու գնաց հիվանդանոց, արի, արի, կանչեք իշում։ Ժողովուր ջան, ինչ ա պատահել, նորմալ ա ամեն ինչ։ Այո, հակարտեն է, արդյունք։ Վերջ, ամեն ինչ նորմալ ա։ Որտե ստեղ բան կա, պիտի սխմեք ինքը լավանում ա։ Ապրեք, որ դուք սենց բարի եք։ Այս սենց բարի տղա, ասրեցինք նույնիսկ։ Գնացել բան ենք անչ։ Կբացատրեք, խնդրում եմ, էլի ստորին, էլի, որ դա
Շտապողություն լսում եմ։ Շտապողություն, գներեք դեպքը։ Իսկ ի՞նչ է պատահել։ Չգիտեմ, ճատամտիկը ուզել են ասել։ Մարդ կա կողքը հիմա։ Հա, մենք ենք շատ մարդը։ Իսկ ուզում ա։ Չէ, չի, չգիտեմ։ Շոկ ա դեղ։ Չէ, մենք շոկ չէ։ Մի հատ կարող եք ճշտել ի՞նչ ա գերը։ Ուզում եք փոխանցեմ մի հատ ավակ բուժքրոջը, մի վարկյան։ Տվեք, հա։ Ալո, խնդրում եմ, կնկարագրեք հիվանդի հետ ինչ է կատարվում։ Ինչ ակերը, ես անսանոս մարդ եմ, ես ասիք ուշալ են ասերը։ Ներողություն, ինչ ու։ Ոչ, իսկ կարող է շիկերել դրա համար ուշագնաց, կա մոտը։ Շիկերել դրա համար։ Իսկ կա ձեր կողքը որևէ մեկը, ում մոտ ինչ-որ ուտելու բան կա։ Չէ, ջուր կա։ Ջուր, չէ, ջուր չկերցնեք, խնդրում եմ, ջուր չկերցնեք։ Շատ մարդ չհավաքվի կողքերը, խնդրում եմ, ուշադիր եղեք։ Ինչ ա եղել ժողովուրդ։ Ինչ ա պատահել, մի վարկյան։ Ինչ ա պատահել, ինչ ա եղել։ Նորմալ ա ամեն ինչ։ Մենք ուզում ենք ձեզ ասենք շնորհակալություն, որ դուք ցենց բարի մարդիկ եք, բրավո բոլորին։ Մի քիչ նյարդ ունացրեցինք։